Պորտուգալիա, Խորվաթիա, ով է հաղթելու այսօրվա խաղը։ Այս խաղն է կարծեմ ժամը 3-ին է, հա, ճիշտ եմ ֆիքսե, աղբերներս։ Հələ մատ ասեք, թանկ էր, Ռոնալդո թե Մոդրիչ։ Ով ոնց կավարտվի այսօրվա խաղը։ Պետք որ գժական սենց ցխոցի հետ, հա, այս է ֆուտբոլ եմ ես պատկերացնում։ Դու ինչ հաշիվ ես տենում։ Դե Խորվաթիան էլ Մոդրիչ կան, դե, բայց դե Ռոնալդո ենք խոսում։ Հիշում եմ, որ Ռեալում խաղում էին երկուսը, որպես թիմակից, ոնց էր իրանց խաղը։ Սաղ հիշում եմ, հիմա իրար դեմ են խաղալու։ Այսօրվա խաղը դու պետք է ասես ոնց է ավարտվելու, ինչ հաշվով է ավարտվելու, առաջի տայմը ոնց է ավարտվելու, երկրորդ տայմը ոնց է ավարտվելու։ Կլինի ոչ ոքի, թե կլինի ինչ որ մեկի հաղթանակով շատ գոլերի քանակ, թե կլինի քիչ գոլերի քանակ։ Անկյունայիններով կպրծնի շատ, թե ոնց կլինի։ Եվ որ խոսքիր, այսպես լրիվ խորանում ենք հիմա իրար հետ ֆուտբոլի մեջ։ Ֆուտբոլը այսօր ասում եմ առավոտվանից այսպես քաշել է ու պետք է սա խաղերը նայենք, ոնց կավարտվի այս խաղը։